ԴՈԿ կուսակցության պաշտոնական հայտարարությունը. Հարգելի հայրենակիցներ, գործընկերներ և համակիրներ, վերջին շրջանում նկատելի է ակտիվ տեղեկատվական հոսք և շահարկումներ կապված Վարդան Ղուկասյանի անվան հետ։ Ցանկանում ենք հստակ նշել, որ ԴՈԿ կուսակցությունն այս պահին որևէ տեղեկություն, մեկնաբանություն կամ պարզաբանում չի տրամադրելու այս հարցի շուրջ։ Ինչու չենք արձագանքում հիմա։ Մենք գիտակցում ենք, որ մեր համակիրներն ունեն բազմաթիվ հարցեր, սակայն կուսակցությունը որդեգրել է հստակ դիրքորոշում։ Պաշտոնական հայտարարությունից առաջ կուսակցությունը չի տրամադրի որևէ ինֆորմացիա ոչ զանգերի, ոչ հաղորդագրությունների, ոչ էլ մեկնաբանությունների միջոցով։ Տարածվող որոշ տեղեկություններ կարող են լինել միտումնավոր, կեղծ կամ աղավաղված, ուստի հորդորում ենք չտրվել սադրանքներին և սպասել միայն պաշտոնական պարզաբանումներին։ Մեր կուսակցության համար կարևոր է պահպանել հստակ տեղեկատվական դաշտ՝ առանց ավելորդ շահարկումների և ապատեղեկատվության տարածման, ումից չհավատալ և ինչին ուշադրություն դարձնել։ Վերջին օրերին մենք ականատես ենք եղել որոշ անհայտ աղբյուրներից եկող կեղծ լուրերի, որոնց նպատակը մեր համախոհների շրջանում խառնաշփոթ ստեղծելն է։ Ուստի հիշեցնենք, հավատացեք միայն ԴՈԿ կուսակցության պաշտոնական հաղորդագրություններին, խուսափեք չստուգված աղբյուրներից եկող տեղեկատվությունից, մի տարածեք չհաստատված լուրեր, որոնք կարող են վնաս հասցնել կուսակցության գործունեությանը։ Ինչ սպասել առաջիկայում։ Մեր թիմն աշխատում է ամբողջ իրավիճակը գնահատելու և հստակ որոշումներ կայացնելու ուղղությամբ։ Շուտով կուսակցությունը հանդես կգա պաշտոնական հայտարարությամբ, որտեղ կանդրադառնանք բոլոր հարցերին։ Մինչ այդ խնդրում ենք լինել զուսպ, չտրվել սադրանքներին և չանդրադառնալ Վարդան Ղուկասյանի անվանը զանգերի, հաղորդագրությունների կամ սոցիալական ցանցերում մեկնաբանությունների միջոցով։ Շնորհակալություն ձեր համբերության, վստահության և աջակցության համար։ ԴՈԿ կուսակցություն։